Անկախ տարադրամի փոխարժեքից եւ շուկայական ցնցումներից կերամամարացի սալիկների գները չթանկացան։ Ինչու՞։ Մեզ հաճելի է լինել հասանելի գնորդների համար։ Մեզ համար կարևոր է, որ գնորդի ճաշակը եւ հնարավորությունը այստեղ կարող են համընկնել։ Համեցեք կերամամարացի եւ կատարեք ընտրություն մեր բազմաոճ տեսականուց։ Սալիկների գները սկսած 4400 դրամից։ Օգտվեք նաեւ զեղչային ճկուն համակարգից։ Կայունություն եւ անփոփոխ որակ։ Աշխարհի շուրջը կերամամարացի հետ։ Շանթի եթերում վիտամին ակումբով սիրելի եւ շատ սիրված եւ շատ տաղանդավոր լավ հյուրեր ունենք այսօր։ Ես ուզում եմ ձեզ ներկայացնել սիրելի հանդիսատես եւ հերոսադիտող եւ այսպես սիրված երգիչ Գուրգեն Դաբաղյան։ Ողջույն Գուրգեն, ինչպե՞ս ես։ Ողջույն, շատ լավ։ Ձեր մոտ միշտ լավ ենք ելնում ու ուրախ։ Շատ լավ է, շնորհակալություն։ Գուրգեն, անցյալ անգամ երբ որ դու մեզ մոտ հյուր էիր, մենք նշում ենք կարծեմ քո մեծ վերադարձը բեմ։ Այդպիսի ինչ որ առիթ ունենք։ Այո։ Չէ՞։ Երկար ժամանակ է անցել, ես կուզեմ հակիրճ պատմես, թե ինչպես շարունակվեց այդ ամեն ինչը։ Նոր երգեր, համերգներ, արտասահմաններ։ Ահա։ Տենց։ Նոր շորեր, նոր ավտոներ։ Ինչ համերգների մասին է խոսքը։ Շորերը չեն քննարկի։ Եվ մենա համերգներ եւ հավաքական համերգներ Ռուսաստանում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Եվրոպայում, մի խոսքով շատ համերգներ նաեւ Երևանում, եւ նոր երգեր բնականաբար տեսահոլովակներով։ Գուրգեն, եւ ոնց որ ավանդույթը չխախտելով, ճիշտ է, քիչ ենք ունեցել այս առիթը, բայց մեկի ավանդույթ ենք դարձրել։ Միշտ ես խնդրում եմ, որպեսզի վերջում մի հատ օքեթով ոնց որ մտնես։ Իհարկե ավանդույթը չենք խախտի ու ես ձեր համար մեր սիրելի ժողովրդի համար երգ եմ։ Ուրիշ ժանրի։ Ռեպի մեջ, մի բան։ Չէ, դժվար։ Այդ Արամի հետ արդեն կլինի առաջին անգամ կլսեք, այդտեղ կա։ Ամեն ինչ ասեցիր էլի, անհատիկ Չէ։ Լուսին է սամպիտակին, դուրս արի ժամանակին, ամպերը քող միշինի, աչերը չող միշինի, Գուրգենը ձեր ցավը տանի։ Սիրով ձեզ համար։ Իրականում մեզ մոտ այս ավանդույթ չկար, խաբեցի երկսրեցի Գուրգենին։ Չէ, Գուրգեն ջան, շատ շնորհակալություն, հրաշալի էր։ Սիրով։ Քո հանդիսատեսել տես ինչպես ողջունեց։ Լավ, շնորհակալություն Գուրգեն Դաբաղյանին, որ այստեղ ես մեզ հյուրես, եւ անցնում ենք առաջ։ Եվս ինձ համար շատ սիրված եւ հետաքրքիր ոլորտ, լուսանկարիչ Առնոս Մարտիրոսյան, բարի երեկո։ Բարի երեկո։ Շատ կան լուսանկարիչներ, անձամբ դու ինձ համար տարբերվում ես դրանով, որ քո արած ֆոտոսեսիաները, որ ես տեսել եմ, առանձնանում են կրեատիվով, առանձնանում են ճաշակով, շատ հավանում եմ ինքս եւ եթե մարդիկ գիտեն շատ հայտնի Վարդավառի ֆոտոսեսիան, որ դու ժամանակին արել ես, ահա հեղինակը։ Առնոս ջան, խնդրում եմ պատմիր, ինչ փուլերում ես դու հիմա որպես լուսանկարիչ հայաստանյան։ Մերսի լավ խոսքերի համար։ Ոչ մի տենց առանձնահատուկ փուլում չեմ, ուղղակի իմ գործով եմ զբաղվում։ Հայաստանյանը արդարացրեցիր մի խոսքով։ Շատ լավ։ Իսկ ինչով ես պատրաստվում զբաղվել Առնոս։ Գիտեմ, որ շատ երկրներ ես գնում, ճանապարհորդում ես, շատ ես ճանապարհորդում։ Ճանապարհորդում ես, որովհետև սիրում ես ճանապարհորդել, թե գործի բերումով գնում ես հետաքրքիր նկարներ եւ այլն եւ այլն։ Երկուսն էլ լինում է հիմնականում, բայց ուղղակի սիրում եմ ճանապարհորդել ու այնտեղ իհարկե լուսանկարել անցորդների։ Պլանավորեմ միգուցե այդպես ցուցահանդես կկազմակերպեմ ժամանակին ինչ որ էլի։ Իսկ հայ աստղերին մերկ նկարել ես։ Մերկ։ Չէ։
Դրա համար ես ինձ ուրախ ավես որ տրամադրությունդ բարձր։ Չէ։ Լավ, իսկ Գագիկ Շամշյանին քեզ կոնկուրենտ համարում ես։ Միանշանակ։ Միանշանակ։ Այս էլ եմ կարծում որ զուգահեռները ամեն դեպքում կան, որտեվ դու լուսանկարում ես աստղերի, Գագիկ Շամշյանը լուսանկարում է եսիմում ու դարձնում է աստղ։ Սկզբից ստադիան իր մոտ է, դու նկարում ես փոխանցում է։ Շատ լավ, Արնոս ջան, ինչ անենք, քեզ հաջողություն ցանկանանք։ Ցանկացեք, քան եկել եմ իշկա։ Լավ, եկեք Արնոսին ծափարենք։ Արնոս Մարտիրոսյան, խնդրում եմ բոլորդ փնտրեք նրան համացանցում եւ տեսեք ինչ հրաշալի լուսանկարներ ունի Արնոսը։ Շնորհակալություն, որ մեր ունես Արնոս։ Բարերեկո Սալի Կոշիկի սրահ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, դուք։ Լավ, շնորհակալություն։ Ինչ նորություններով եք մեզ մոտ եկել։ Նորությունները բազմազան են։ Նախ ասեմ, որ Սալի կոշիկները պատրաստված են բնական կաշվից, ձեռքի աշխատանք են եւ գնված կոշիկները երաշխի մեջ են 90 օր։ Շատ լավ։ Եվ Սալիում ընդունվում են անհատական պատվերներ նաեւ։ Շատ լավ։ Ես ինքը Սալի որակի մասին շատ եմ լսել, ճանաչում եմ մարդիկ ովքեր կրում են Սալի, բայց ես գիտեմ, որ շատ հրաշալի նորություն ունեք, դուք Մոսկվայում եք բացել խանութ։ Այո, Սալի ընկերությունը մուտք է գործել ռուսաստանյան կոշկի շուկա եւ բացել է ամենամեծ Սալի կոշկի խանութ սրահը Մոսկվայի Երևան Պլազա առևտրի կենտրոնում, որտեղ ներկայացված են ոչ միայն կոշիկներ, այլ նաև աքսեսուարներ, կոշկի խնամքի միջոցներ, ներկայացված է ավելի քան 500 մոդել։ Եվ գործում է ինտերնետ կայք salishoes.com հասցեով եւ Մոսկվա քաղաքում առաքումը նույնպես անվճար է, ինչպես եւ Երևանում։ Առաքումն էլ նույնիսկ փորձել են, այսինքն նույնիսկ Մոսկվայում էլ այդքան մեծ քաղաքում հնարավոր է պատվիրել եւ տանը ուղղակի փորձել կոշիկները։ Որտեղ տեսնեն այդ կոշիկները, որ պատվիրեն։ Կայքում։ Sali.am կայքում ավելի քան 1000 մոդելներ են ներկայացված։ Հենց կայքում էլ փորձում են։ Կախված է մարդուց։ Տակ բերում եք մի խոսքով, առանց հասկացա։ Նու մտնում են այնտեղ չափսը երևի նշում են, նկատում են կոշիկը, զանգարում են եւ դուք առաքում եք։ Իսկ կարող է մի քանի տեսակ առաքեք, մի քանի չափսերի։ Մի քանի տեսակի, մի քանի չափսերի եւ բացարձակապես դա անվճար է, այսինքն փորձելն էլ է անվճար, կարող է ուղղակի պատվիրել եւ փորձել կոշիկը անվճար։ Խանութ գնալու տեղը պատվիրի տանը փորձի էլի։ Շատ լավ։ Եվ 2014 թվականին 3 մրցանակաբաշխությունների ենք մասնակցել եւ երեքում էլ եւ արտադրությունը Սալի կոշքանոթները եւ ցանցը արժանացել են լավագույնի կոչմանը։ Շատ ներողություն, մրցանակաբաշխությունների եք մասնակցել։ Այո, 3 տարբեր մրցանակաբաշխությունների։ Կոշիկների Եվրատեսիլ կա, մենք չգիտենք։ Չէ։ Դրաշով կոշիկ է հաղթել, բայց Սալի հաջողության գաղտնիքը որակի, դիզայնի եւ հարմարավետության անընդհատ կատարելագործումն է։ Սալի ընկերություն։ Շնորհակալություն, իսկ հիմա բեմ եմ հրավիրում տղաներին Վաչետիկոյ վարմու։ Ես ինչ լավ անցնում։ Այո, շատ ուրախ ենք ձեզ այստեղ տեսնելու եւ սկսենք մեր մուլտիների շարքը։ Այո, եւ այսպես առաջին մուլտիվիտամինը պատկերացրեք էլեկտրիկը շենքում։ Չուp։ Այ, ես հաստատ էլեկտրիկ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, էլեկտրիկ եք կանչ։ Ահա, շատ լավ, ինչ լավ եկեք։ Եկեք մի հատ սուրճ խմենք, նոր ասեմ ինչ է կատարում։ Ախպեր ջան, գործերը շատ է, մի հատ ասա ինչ ա եղել, ինչ։ Ուրեմն ասեմ, ես ռազետկայից է ինչ որ կայծեր գալի ու շոչիկից է ինչ որ չեմ հասկանում ինչ է կատարվում։ Կայծեր։ Լավ, ես կոմ նայեմ։ Հա։ Ստե աբրիվ ունեք։ Ես այս աբրիվը կացնեմ։ Ինչ լավ կլինի։ Ոնց եք։ Լավ, նորմալ եք, ես լարեր է թմա, հաստում, արա աստեղ էլ աբրիվ ունեք, անգեր ջան, ես այս էլ կապցնեք, ստեից էլ գալիս է ես կարոպք են, անգեր ջան, ես ձեր լարերը սաղ հին եմ, բատի փոխվի ստեղ էլ աբրիվ ունի, Всё։ Եկեք մի հատ սուրճ խմեք, նոր կգնաք, էլի։ Վատը սարա կոֆեն գիտես սրտի համար ինչ վատ արա, ես ինչ ասում եմ։
իրավիճակը ընտանեկան իրավիճակ է, պատկերացրեք կին եւ ամուսին։ Հլարիս տեկնիկ։ Ինչ ա եղել ազիս։ Էսի չեմ գտել հեռախոսիդ մեջ։ Ինչ ես գտել։ Վարդան կյանքով ա։ Էսի տոննեկով պերեպիսկայ է, այսով սիրած ունես աղջի։ Սիրած ունես աղջի, ով ա Վարդան կյանքը։ Ով ա։ Էս դեմի հարևանն հարուստ միլիոնատեր Վարդանն ա։ Արա, ես էլ ասում եմ ուր դուց ես թազա տելևիզորը, որտեղից ես թույն ես, շկաֆեր ես, խալիները, որտեղից ես էլ ասում եմ ինչ ճեշ եմ ես։ Կյանքս ներիր էլի խնդրում եմ, ներիր ես խոսք եմ տալի, հենց այսօր կգրամ այդ Վարդանի հետ բոլոր իմ կապերը կխզեմ։ Գժվել ես աղջի, սպասի ռեմոնտը պրծնենք, Շնորհակալություն շարունակում ենք, հաջորդ մուլտիվիտամին ուրեմն պատկերացրեք դպրոցներից մեկում։ Բայց ժողովուրդ չի կանչ։ Ես իմ տնօրենն եմ կանչ։ Ոտքի կանգնեք, տնօրենը ներս ա մտնում։ Բարև ձեզ տնօրեն։ Բարև ձեզ, ուրեմն նստենք։ դուք նստեք, Պարտաճանաչ դասարան եք եղել, մի ժամանակին հասցրել եք, բայց այս ամիս ինչի եք ուշացնում այդ Ֆորդի փողը։ Ֆորդի փողը ինչի եք ուշացնում։ Պարոն տնօրեն, Ֆորդի չէ, Ֆոնդի։ Ֆոնդ։ Հա, թողը լինի Ֆոնդի։ Այդ Ֆոնդի փողը շուտ մուծեք, որտեղ Ֆոնդս արդեն Թիֆլիսի սահման ա, պետք է Ռաստամոշկա անեմ այդ Ֆոնդ Մոնդեոն։ Շարունակում ենք, հաջորդ իրավիճակ ունեմ պատկերացրեք դեպք շատ հեռավոր գյուղերից մեկում։ Արմինե! Արմինե! Հա, պապա ջան։ Ստել արի։ Այլ աստը։ Աղջի։ Այս քո նկարները Playboy ժուրնալը մեջ գործ ունի։ Այս քո նկարները Playboy ժուրնալը մեջ գործ ունի։ Պապա ես մոդել եմ։ Աղջի գեղով մեկից խայտարակ տեսանին։ Այս խիա քո նկարները Playboy ժուրնալի մեջ։ Դե ասում եմ մոդել եմ, պապա, դու ես այդ ժուրնալը կշպրտեմ։ Ամիրապե։ Քո նկարները ճղի ժուրնալը տուր։ Այդ զուգարանի դուրն է փագի։ Հաջորդ իրավիճակ ունեմ պատկերացրեք դեպք ինստիտուտի բակերից մեկում։ Որը ախպրս չողավ, ես թոշակները ուշացնում են։ Արես թոշակները ուշացնում են, մեկից գոնեմ այդ խլենք։ Նիկուլիկ։ Արիստելը։ Հələ թոշակն է դուստ է։ Դավայ թոշակը դուստ է արա։ Նիկուլիկ։ Էս ինչը լավ քեզի արա, գժվար։ Այս կուրտկես վեկալեք մինչև թոշակը կստանամ կբերեմ կտամ։ Հա, էս ինչ։ Հաջորդ իրավիճակ ունեմ պատկերացրեք երկու հայ երիտասարդ որոշում են Հայաստանից հեռանալ եւ փոթորիկի շնորհիվ նրանք ընկնում են անմարդաբնակ կղզի։ Ես ուր ենք ընկես անմարդաբնակ կղզի, օգնեցեք, օգնեցեք։ Արաստե ոչ մեկ հայրը չի հասկանում։ Help! Help! Արա, ստե ոչ մեկ Beatles չի լսում։ Ոնց անենք, հələ Նավա, են ինչ լոդկա յա։ Օգնեցեք, են ինչ դրոշա վրեն։ Մեր Հայաստանի դրոշն ա։ Հերացեք, մի օգնեք։ Շո, լավա գնաց։ Բաստեղից ոնց ճանապարհ գտնենք։ Ապե մարդը չկա որ մարդու մի հոգի գոնե որ գամ ենք իրա հետքով հետ կգնանք, ոնց անենք։ Մտածել եմ։ Հասա։ Արի ես բիզնես եմ դնում։ Գալիս ես իմ մոտ առևտրի։ Էժան նասկիները պրծան։ Բարի օր ընկեր ջան։ Բարի օր ամա։ Ինչ արժի նասկիները։ 5000 դրամ ախպեր։ Ախպերս մոտս դոլարը կլինի դոլարով։ Հա, դու դոլար դու ախպերս ինչ է այլ սավը տանեմ, դու։ Հələ մի րոպե հարկայինից այս դոլարով առևտուր եք անում։ Այա, Պատկերացրեք իրավիճակ շենքերից մեկում։
Դեղ։ Վարձես։ Բարի օր Ես ընկեր։ ռիպսիկ ես բնակարանն է։ Հա, իմ կնիկն է ռիպսիկ, ինչ է, Ես ծաղիկը խնդրում եմ կտակ իրան էլի։ Էսով աղարկել ար այս ծաղիկներ։ Էսով աղարկել այս ծաղիկներ։ Ասատել եմ ով աղարկել։ Կարապի մտի ինչ գործ ունես այս։ Ով աղարկել։ Այս ընդամենը առաքիչ է մանկից ինչ թելադրում ես թելադրում Լավ, աղբերես։ Կներես, ցավը տանեմ։ Հիմա տղամարդ եմ, դե տակացա, հիմա նորմալ է հետի։ Հիմա էս ով է թելադրել այս ծաղիկները, որ բերես։ Սիրտս։ Վարստել արա։ Շարունակում ենք մեր մուլտիների շարքը եւ այսպես պատկերացրեք դեպք ընտանիքում հայր եւ աղջիկ։ Աղջի լարիստ է։ Ես ինչ եմ քթել նախոսիդ մեջ։ Ինչ ես Արա ես ինչ անուններ, ես դու ինչ ես դարը։ Ինչ եմ դարը։ Ես ինչա, ես Հայկազ Բենթլին, ես ով է։ Հայկազն է։ Ես նորո բանը Brabus, ես ով է նորո բրա, ես ինչ ես դու դարը, աղջիկ ջան։ Արա ես ինչ ես դարը, Կարեն Porsche Cayenne ով է։ Արա ես ինչ ես դու դարը։ Արա Սամվել Աչրուլցյանն ով է։ Արա ես ինչ ես դու դարը։ Ես ինչ ես դու դարը, աղջի ես կգժվեմ։ Պապ մի րոպե հիմա ես ամեն ինչ կասեմ, ճիշտ այսքան ժամանակ չեմ ասեմ, բայց հիմա կասեմ։ Արի աղջիկը։ Երբ որ դու էլ գործ չունեցար, մեր ընտանիքը վատ վիճակում էր, ուտելու բան չունեինք, ընկերներիս խորհրդով անցա գործի, պապ ես խադավիկ եմ, պապ։ Շարունակում ենք հաջորդ իրավիճակը պատկերացրեք օֆիսներից մեկում։ Վարձես։ Դուք եք ես ֆիրմայի տնօրենը։ Հա։ Ափջան, ես քո քարտուղարու ու մարդն եմ, ախպեր։ Էս ի՞նչ է կատարվում։ Էլենչոյի ամուսինն է։ Այո, Էլենչոյի ամուսինն է, էս ի՞նչ է կատարվում, ախպեր։ Ամեն օր 12-ին է տուն գալի կնիկս, ախպեր, էս ի՞նչ է կատարվում, չեմ ջոգում։ Դե աշխատանքը այնքան շատ է, որ թղթաբանությամբ ենք էլի զբաղվում։ Ախպջան, թղթաբանությամբ գործի վաղ զբաղվեք, 9-ից 6-ն է գործը, քշերը 12-ին է գալի, Դե ախպեր։ գործը այնքան շատ է, որ ժամը 6-ից հետո ամենահարմարն է, ես թղթաբանությամբ ենք էլի։ Թղթաբանությունը ձեր պերերևին արեք, ցավը տանեմ, արա 12-ին արա կնիկս գալիս է տուն ախպեր։ Պերերևն ենք անում 6-ից հետո թղթաբանություն։ Արա ախպեր ջան, ուրեմն սրանից հետո 6-ին կնիկս տունը լինի։ Խի։ Ախպեր, ես էլ եմ ուզում թղթաբանությամբ զբաղվեմ, արա, կարոտում եմ, արա, կարոտում եմ։ Շարունակում ենք հաջորդ իրավիճակը պատկերացրեք տաքսիստը։ Ապա տաքսի նստի, ապա քշերը բունի հիվանդանոց քշի։ Ինչ է եղել։ Ապրս դեմդ նայելի։ Ինչ է եղել լասա։ Ախպեր նստել էի տաքսի վիրապում դեմդ նայելի։ Ասի ախպեր քշի հիվանդանոց հա հետև էր նայում։ Հա հետև էր դեմդ նայի։ Վերջը ախպեր ջան խփեց մաշնեն վարի գնացինք։ Բա ուր է տաքսիստը։ Էս էլ տաքսիստն է։ Արա Արա դեմդ նայի։ Արա լավ, արա էլի, արա հելեք, տաքսի, Հաջորդ իրավիճակը պատկերացրեք սեքսապաթոլոգի մոտ։ Բարև բժիշկ։ Բարև ձեզ։ Կինս է, հրաշքս է։ Այո, նստեք։ Ցավը տանեմ, բժիշկ ջան, մատ պրոբլեմ ունենք։ Երեխա չենք կարում ունենանք, հիմա չեմ ջոգում, ինձանից է, Իրանինից է, հիմա։ Այո։ Բատ ուզում ենք ջոգենք, էլի, որից հետո է։ Այո, շատ այսօր այդ խնդի ճիշտ հասցեով եք եկել, ուրեմն ասեմ ես 90%-անոց արդյունք եմ այսօրվա դրությամբ տալիս, բուժվում եմ, խնդի չկա, այդ հարցը մենք կլուծենք, կբուժենք, ուղղակի խնդրում եմ ինչ ճիշտ հասկացեք, դա Ես պետքա ձեր կնոջ հետ սեռական հարաբերությամբ զբաղվեմ, դա զուտ
պրոֆեսիոնալ մոտեցում է, զուտ իմ մեթոդը կներեք, բայց դա է, որ պիսի հասկանանք ինչումն է խնդիրը։ Մի րոպե բժիշկ ջան, հասկացանք պրոֆեսիոնալ եք, բայց արդեն հենց Գիտեք ինչ, հազար ներողություն կարող եք գնալ ուրիշի մոտ, իմ մեթոդիկան դա է, կներեք, բայց տենց է։ Մի րոպե էլի, լսի, աղջին մետ հանգստացի, էսի կոնկրետնի բժիշկա ու ես ջոգում եմ, հատի մենակ մենք իմանանք, հիմա նորմալ է, ինչ էլ է։ Բժիշկ ջան, ճիշտ է չուզելով, բայց դե օքեյ, ձեր մեթոդիկայով տեսեք ինչ։ Կեցես, շատ խիզախ որոշում էր, վсё, քուրիկ ջան հագնվի ելանք։ Այսօր եք գնում։ Գնում ենք կինո, կարող է գիտես չոբան է, մի հատ նորմալ ռոմանտիկ ակտոր։ Եվս մեկ մուլտիվիտամին, պատկերացրեք պանիխիդայի ժամանակ։ Այ այսի չեղավ։ Բարև ձեզ։ Բարի օր աղբր շեր։ Ցավակցում եմ։ Մերսի աղբր շեր։ Ով էր։ Պապիս էր աղբր շեր։ Աղբր նատուր ես մենակ իմ մերնել օրը չգիտեմ ասում մեր աղբեր։ Աղբր գիտես շապը նատուրն ես մարի սիրտ ուներ ամեն սաղին օգնում մեր աղբեր։ Արե վերջի սարոշկեն է կհաներ կտար, վերջի սարոշկեն է կտար։ Աղբեր գիտես ինչ մարդ էր ապե, հլվեի առավոտը բոմժերի մեր է կերակրում էր, սաղ տուն է բոմժեր։ Աղբեր դու ով ես, ցավը տանեմ, մոտիկ էր այր, դու ով ես։ Չէ, աղբեր, մոտիկ չէ։ Մի վարկյան, բա դու ով ես։ Աղբեր ես պրոստը պանիխիդաների ժամանակ առիթից օգտվող գոմիկ եմ, աղբեր ես։ Շնորհակալություն մուլտիները այսօր այսքան են, ձեզ հետ է Տիգրանը Վաչե և Արմուշը։ Ընդմիջում է, ինչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավիդոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Գրիլ Էքսպրեսը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Շնորհակալություն տղաներին, հաջորդը ուրեմն երևի տեղյակ եք, որ մեր ակումբի երիտասարդները անում են առանձին պրոյեկտ, որը կոչվում է Stand-up Երևան։ Դա Stand-up ժանրի սիրահարների համար է եւ այսպես հենց այդ ժանրի սիրահարների համար դիմավորեք Գրիգին, Գրիգ։ Բարի երեկո վիտամին ակումբ։ Ես Գրիգն եմ, ես գիտեմ, որ աղջիկները երբ որ մանիկյուր են քսում, բոլոր մատերին քսում են բացի բութ մատերից, որ հետո մնացած մատերի արանքները մաքրեն։ Ես գիտեմ, որ այդ մանիկյուր քսած ժամանակ, երբ որ ուզում են հեռախոսից օգտվեն, բլոկը սենց քթով են բացում։ Ու համ էլ գիտեմ, որ երբ որ հեռախոսից օգտվում են, թշին չեն կպցնում, որ տանալին չքսվի։ Ոնց հասկացաք, ես ունեմ ընկերուհի։ Ես ու ընկերություն ենք անում արդեն ագին ժամանակը ու այս ինֆորմացիան, որ ես ձեզ ներկայացեց ինձ ընդհանրապես պետք չի, ինձ բացարձակ չի հետաքրքրում ու ես այս ամենը չգիտեմ զուտ եմ պատճառով, որ ես ու ընկերուհիս առաջնորդվում ենք այն գաղափարով, որ ընկերն ու ընկերուհին պետք է չունենան գաղտնիքներ։ Ճիշտ ինքն է դրանով առաջնորդվում, իսկ ես նես թեթևի մեջ ստիպված, որովհետև ես մտածում եմ, որ ընկերն ու ընկերուհին պետք է ունենան գաղտնիքներ։ Մի քանի օր առաջ ընկերուհիս ինձ ասեց, «Էս ինչ շալվար ես հագել», ասեցի, «Երեք եմ գնել», ասեց, «Ոնց», «Բա ինչի՞ ինչ չես ասել, չհասկացա, դու ինձանից գաղտնիք ունես»։ Ասեցի, «Նորմալ է, բաներ կա, որ կարանք իրար չասենք», ինքը ասեց, Հա Գրիգ, որ սենց ես ասում, ես էլ եմ մտածում, որ լիքը բաներ կա, որ կարայի քեզ չասեի, ասցի հաստատ, օրինակ կարայր չասեիր, որ քերից պունգբոբով տրուսիկ է ակնում։ Ու բնականաբար այդ ժամանակ մենք վիճեցինք, ինքը ինձ ասեց լավ Գրիգոր։ Ու նկատել եք աղջիկների մի հատ խումբ կա, երբ որ ընկերները հետ վիճում են, դիմում են ամբողջական անուններով։
Իմ ընկերուին ինձ սովորական ժամանակ ասում է գրիկ, բայց երբ որ իմ այդ վիճած ալնում, ես չգիտեմ ինչի համար դառնում եմ գրիքոր, լավ գրիքոր, պարզա գրիքոր, չեմ հասկանում, մտածում եմ իմ ամբողջական անունից պետքա վիրավորվեմ, կամ էդ ինչ լոգիկա է դիմացինիդ վրա ինչքան բարկացած ես լինում, այդքան ավելի հարգանքով ես դիմում, իմ մոտ տպավորությունը եթե մի օր ընկերուիս ինձ մի հատ աղջկա այդ բռնացնի իմ վրա շատ բարկացած լինի, գալու ասի չեմ հասկանում, ստե ինչա կատարվում գրիքոր Բաբկենովիչ Իսկ եթե ես լինեմ մի քանի հատ աղջիկների հետ, բնականաբար ասելու է ձեր այդ գերազանցություն Գրիգոր Բաբկեն ինչ է այստեղ կատարվում։ Ունենում են դեպքեր, որ ընկերուս հետ վիճում ենք հեռախոսով ու ամեն անգամ երբ որ վիճում ենք հեռախոսով ինքը ինձ ասում է հաջող էլ չեմ ուզում քեզ լսեմ ու հեռախոսը անջատում է վրես, որ ես իր հետ չխոսամ։ Ինձ մի հատ բան է հետաքրքիր, առաջ երբ որ հեռախոս չի եղել, աղջիկները վիճել են ընկերների հետ ինչ են արել։ Ասել են հաջող էլ չեմ ուզում քեզ լսեմ գետնից մի հատ սուր բան են վերցրել ականջի թաղանթը պայթացրել են ու մի հատ էլ աղջիկների խումբ կա երբ որ ընկերների հետ վիճում են արագ գնում են Facebook-ում տխուր ստատուսներ են գրում Էդ էլ է ինձ հետաքրում առաջ որ Facebook չի եղել ինչ են արել ընկերների հետ կռվել են գնացել են ժայռի վրա փորագրել են սերը երբեք չի մահանում մենք այն կենթանի թաղում ենք մեր սրտերի մեջ Այդ ընկերուին եկել է մի րոպե հետո տակից փորագրել է հաստատ Ես ընկերուիս, որ նոր ենք իրար ծանոթացել, մի հատ ընկեր ունեմ, ասեց քանի տարեկան է, ասեցի 19, ասեց իսկական տարիքն է։ Ձեռդ դնես գլխին, դաս տիրակես։ Ոյտի տարածված խոսք է տղաների մոտ, որ ասում են ընկերուիներին դաս տիրակենք։ Իմ ընկերուին հասուն աղջիկա իր ինչը պետք է դաս տիրակեմ։ Գետնից կեղտոտ բան պետք է վերցնի, ասեմ քխա։ Փողոցում թքի ասեմ մի թքի։ Մանիկյուրը վատկսի կանոնով տամ մատներին, կարճակնի անկյուն կանգնացնեմ, ինչ անեմ։ Բայց դե հասկանում եմ իմաստը ինչ, այսինքն որ դաստիարակենք, որ մեր ընկերուները լինեն համեստ, խելոք ու շնորհքով։ Ես որ այդ աղջկա ծանոթացել եմ նրա համար, որ ինքը համեստ էր, խելոք էր ու շնորհքով էր։ Ու ինձ թվում է միակ դեպքը, որ կարա քո ուզածով չլինի, բայց դու ուղղելով, թրծելով, շտկելով հասցնես քո ուզածին, էդ այնա, որ դու պետքա կավ ուզես։ Օջախի կավ։ Ու ընկերուիս, երբ որ իրար զրուցում ենք, մի հատ հետաքրքիր բան կա, իր մոտ ինքը շատ է սիրում առաջ ընկնի, ապագայից հարցեր է միշտ տալիս։ Ու երեք ընկերուիս մոտեցավ ինձ ասեց. «Գրիգ, ես որոշել եմ մեր երեխաանը դնում ենք Ալբինա, որովհետև Ալբինան թարգմանաբար նշանակում է պայծառ, համեստ ու ամենակարևորը հաջողակ։ Հասկանում ես, որ երեխաանը դնենք Ալբինա, այդ երեխան ամբողջ կյանքը կլինի հաջողակ»։ Ասեցի մի րոպե, ինձ թվում է երեխու սեռը կապ ունի։ Որովհետև Ալբին անունով տղեն դժվար թե հաջողակ լինի։ Չնայած կարա հաջողակ լինի ուրիշ ոլորտում ու ասեմ ավելին, Ալբին անունով տղեն կարա այնքան հաջողակ լինի, որ մի օր Եվրատեսիլ հաղթի։ Բայց այդ մեզ պետք չի։ Ու մեկ էլ վերջում մի հատ ընկեր ունեմ մոտիկ, ես վերջես մոտեցավ ինձ ասեց Գրիգ նայ ես աղջկա նկարը սիրուն է, իրան եմ հավանել։ Նայեց ասեցի ես նորմալ աղջկա, բայց ոնց որ մի քիչ լիքոտ է։ Ասեց, հա, բախբեր, աղջկա վրա պտի բռնելու տեղ լինի։ Ու էդի տարածված կարծիք է տղեքի մոտ, որ աղջկա վրա պետք է բռնելու տեղ լինի։ Ես էդի չեմ հասկանում, ոնց էդ ինչ սիտուացիա, ասենք տղան մտնում է տուն։ Պապ մի հատ աղջկա եմ հավանել, լավ աղջիկա, հա, պապ, նորմալ, լավ ընտանիքից է, հա, պապ, լավ ընտանիքից է, սովորել է, հա, պապ, սովորել է, բռնելու տեղ ունի։ Չէ պապ չունի, ոնց չունի արա, ես մեր ընտանիքի բարի ամբավը գետնով ես տալի, աղջի անու արի, ես տղեն մի հատ աղջկա սիրավը բռնելու տեղ չունի։ Կամ էդ ինչ գեղեցկության նոր չափանիշ է 90-60 բռնելու տեղ 90։ Միջելոց այդ բռնելու տեղը արաբերական է, որտեղ աղջիկը կարա ունենա մեծ ականջներ ու էլի ունենա լուրջ բռնելու տեղ։ Շնորհակալություն Գրիգ վիտամին ակումբի համար։ Եվ հիմա դիմավոր է Գորին իր անհավանական նկարներով։ Բարի երեկո վիտամին ակումբ, ինչպես միշտ մեր հեռուստադիտողները ուղարկել են իրական զվարճալի նկարներ, եկեք միասին դիտենք։ Մռութ խանութում վաճառվում են անուշիկ բաստուրմաներ, կամ քաղցրիկ մկնդեղիկներ են վաճառվում մռութ խանութում։ Հաջորդը տեսնենք։
Ամանորյա ակցիա, գնիր 2 հյութ 3-ի գնով եւ ստացիր մեկ անվճար։ Նույնավոր 7000 դրամը աղբերս քեզ 7000-ով կտամ։ Հաջորդը բնական հյութեր grapefruit։ Grapefruit-ը երևի աճում է կոմայգում։ Լինում է ական ջողերով։ Մասնակցում է Եվրոտեսիլին ու հաղթում է։ Հաջորդը ուշադրություն ես են դեպքնա կովերին նայեք մեքենայի մեջ, այն դեպքնա, որ դեմդ կտրում է, որ ասում ես կամացայ աննասուն, ես է դեպքնա։ Ու ես 06-ը ձիաուժ չի, 2 կովաուժը։ Հաջորդը տեսնենք։ Բռնակ պպզակ։ Ես են երեխեքը, որ նստում են հեծանիներ վրա տր են անում, ես է դեպքնա։ Ուշադրություն ձախ կողմում, որ նստում են, արդեն բեզռուկ են, էլի։ Հաջորդը տեսնենք։ Կրեմ դլյա մլադենցով, բուբչեն բեբի, մլադենցով նայեք ոնց է գրած։ Ինձ թվում է ազգանուն է, Վիչիսլավ մլադենցով, ինչ-որ։ Հաջորդը տեսնենք։ Կոմունիստական քյաբաբ, երևի Մարքսի մոտ։ Բայց կոմունիստական քյաբաբը լինում է առանց սոխի, որովհետև Սովետском Союзе не было սոխը։ Հաջորդը։ Համեցեք խաշի, մենք աշխատում ենք շաբաթը 9 օր, օրը 46 ժամ, հաջորդը Եվրոտրակտոր, ձայնից ինքն էլ է հոգնել, հաջորդը տեսնենք, Պարտքով ապրանք չկա մինչև 3008 թվականի հոկտեմբերի 26-ը, շատ վստահ, որ իր բիզնեսը մինչև այդ ժամանակ գնալու է։ Հաջորդը, աղջիկ ջան, հայելու դեմը նկարվելու փոխարեն ջուրը քաշի։ Կամ նկարի ոնց է ջուրը քաշում։ Հաջորդը տեսնենք։ Մեջքի տանք մի բան անենք։ Գար։ Աղբորս հետ մետ գնանք Սևան ձկան դմակ պատիվ տամ։ Հաջորդը բրինձ վագր։ Աղջիկներ սրանից հետո կարող է բրինձովկա հակնեք, ուշադիր եղեք։ Շնորհակալություն այսքան են նկարները, ուղարկեք մեզ, կդիտենք միասին։ Կարճ ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին։ Խոսեք ԱՄՆ եւ Ֆրանսիա ձեր մտերիմների հետ ընդամենը 3 դրամով նախքին 5-ի փոխարեն։ Համոզվելու համար զանգարեք 54 73 20 կամ ձեր շրջակա խանութներից գնեք Fastnet եւ Rustel միջազգային հեռախոսակապի քարտերը։ Fastnet կապի լավագույն ուղի։ Շնորհակալություն մեր գործընկերոջը։ Բոլորից քաչ հայտնի է, որ ավտո մասնագետները հիմնականում ամեն մի փոքրիկ բանը փորձում են չափազանցնել, ցենց ուրճացնել, սարքել մի մեծ պատմություն։ Պատկերացրեք ավտոսպասարկման կետում։ Ուստա։ Վարյոր ուստա ջան։ Վարյոր բռա ջան, ձեռս յուղոտա, ցավը տանեմ։ Վարյոր ուստա ջան։ Հենց ըտե էր յուղոտապեր։ Վարյոր ուստա ջան։ Ուստա մարդ ես, ոչինչ յուղա էլի, մա ինչ եղել։ Դե ղաուրմա է դնում։ Ոնց ես։ Ոնց եմ, բա ինչ եմ։ Ուստա ջան, ավտոս բերել եմ այդ ընդհանուր նայես էլի, տեսել է պրոբլեմ բան կա։ Քաշի ամի վրա, քաշի։ Դեմ գանքա։ Քաշի։ Լավ ասենց ուստա ջան, այդ նայ էլի ընդհանուր ոնց է։ Սա բանան եմ ասեմ դու գրիշը նայ, գրիշ։ Ախ։ Գրիշ ջան, մի հատ տակը նայ ապեր։ Վայքը։ Լադոկ մադոկ է, սա կցա։ Աշկիս մի բան են չի ապեր։ Արես ինչ է կապը։ Հարախպեր ես ինչ ասում, արաս, լավ չի վիճակը։ Կերած մաշնա է ապեր եսի։ Պերեդոկը չկա, ապես ինչ ձև է։
Ծամած մաշն է ախպեր։ Օրենքի չես անում, արա։ Ասма ամորտիզատոր չկա կարած։ Բան ասma ռագատկենա ծռացար, այսի չես անում։ Արա մաշնը չկա, կերած ծամած մաշն է, այսի ձև է քշում ախպեր։ Արա գրիշան հələ իջա սրա մատորը նայեմ, այսի չէ կարե, այ ախպեր արա այս մաշը։ Հələ սպասի մը, հələ մատորը կայնի նայեմ։ Արա սեշս հա։ Արա ախպեր էսի չէ կարե մատորը։ Արա ես ես բան չեմ տեսել, ես կգշվեմ։ Ապե ես մաշտ էտ մնաց, ապեր։ Ես մաշն էտ այսօր մնաց, ախպեր ես կես ես չեմ թողի կշես էտ ասա, ախպեր։ Ապասնի ես ախպեր, էսի չես արեմ, մնաց մաշն են, ապեր։ Ես ես անձամ չեմ կա, հակնեմ հետը չես էտ, ապեր։ Ուստաջան մի տեսակ չեմ հավատում, էլի որ սենց վատ վիճակ ասենք։ Չես հավատում, մեզ չես հավատում, ախպեր ջան։ Ապեր ուրեմն ուզում ես կանչեմ ես մեր սերվիզի ամենահին ուստին Հայր Ֆուրասին ապեր մեր սերվիզի ապեր ինքը ասենք պապանա ոնց ասեմ ապեր ասենք գլուշից իրից ինձ հոտա քաշում ասում ինչ բենզինա լցած ապեր աշկերով ապեր դիագնոստիկա է անում պատրաստ ես Արջ կանչեմ թող նա ինքն Ուստավանիկ ջան արիելի ցավը տանեմ Կազի, օնարվի ապեր, օնարվի ցավը տանեմ, ուստավանի, օնարվի, ուստավանիկ չեմ, ուստավանիկ չեմ, ցավը տանեմ, մի հատ խտրում եմ ուստավանիկ ջան, կներես որ բենթլի չի, մի հատ նայել ես մեր, Просто աշկտ կծի բրեն էլի մատ Մատ նայ հելի ուստավանիկ չա Արայսի չարիր հրա ուստավանիկին է Դու աշկրս անեմ Աշկրը ուզում հանի Սես բան չեր տեսե Սես բան չեր տեսե Աշկրը ուզում հանի Չեսի չես անում Չէ Արայսի չես անում Էսի չես Սիրտը վատացա Սիրտը վատացա Ուստավանիկի սրտի դեղել ուրա Էսա սիրտը վատացա Վար ուստավանիկ ջան Էնա բարարա Խմի էսի Արա օվերդոս Արա շաշա օվերդոս կլես Օվերդոս կլես Արա էսի չէ Տար Ռամեն չկա ռամեն ծորելա Ասմա ռամեն ես ծորել չէ Ռամեն չի ուստավանիկ Արա էսի չարի Էսի չարիր, քո պատճառով ուստավանիկը հայ-հայա սիրտը տրաքում էր, էսի չարիր։ Լավ չես ընենգե։ Այ, ուստաջանը տենց ասենք, թազա ավտոյա էլի անցս տարի են վերց 2013 թիվ ավտոյա սենց վիճակ պտի չլիներ էլի։ Մի տարվա մեջ եք սենց արե, մի տարվա մեջ եք սենց արե, ուստավանիկ լսար, ուստավանիկ հլարի, մի տարվա մեջ են սենց արե, ուստավանիկ 2013 թվի ավտոյա, մի տարվա մեջ է ես վիճակը եղել, լսում ես, մի տարվա մեջ Այա չէ արա Տար է սրանս տուց Տար Արախպեր էսի չարի Արա էսի չարիր ուստավանիկը քո պատճառով վատացավ ինքնասպաներ ուզում ըլներ Հանը դե չթողի շատ տանջվի Էսի չարիր Քո պատճառով մեր ուստն մեռավ Ես մաշնիտ վեկա լուստից գրադեղի Կասեի ես Բայց գործը բնումա գործ սավը տանեմ Մա ինչ պետք է արվի, ուստաջան ասում Կանենք, ախպեր ջան, ինչ պետք է կարեք, ես ինչ մաշնայա վաբշե, լեբյատ ասապեր Նիսան կաշկայա Ապեր, ուրեմն, ընեց ես քշե, որ ես մաշնեն դարելա Նիսան կակաշկա է, ախպեր ջան Մաշնաս տե չկա, ցավը տարեմ Հլեբյատիցի բան արա, վաբշե դու ոնց բացատրեմ ինչ ա եղել, դայ դու մաշնեքից հասկնում ես վաբշե Չէ, տես մի տարի ակշում եմ, չեմ հասկանում Վանիկի մոմենտով լացանք էլի Ախպերս, ուրեմն նայի չեղը, կեզ բացը պսը մաշնից չես հասկրում, բացը տրեմ, ապեր, ուրեմն ռադիոն մաշկիս բարձր ես արե, ռադիոն ինքը տաբելա ռադիատորը ճակացրելա,
Ջոգի։ Չեմ հասկանում, բայց այդքանը հասկանում եմ ռադիատորի հետ ինչ կապ ունի։ Ռադիո, նու նայրմատնա ռադիո։ Ինքը տվճակացրել է ու ռադիատորը երցրել է, որ ասած երցրել է ինքը սկս հարուստ աշխատում, ջոգում ես հարուստ աշխատում։ Ու ասած երցրած այդ բուղը բաբշա չես հասկանում, չէ։ Չէ, դες չեմ։ Տավելա լրիվ մոմերը հանգցրել է։ Մոմերը լրիվ փաչե հանգցրել է, ուշի մուշտուկներն է հետո բարար է տղե։ Ուժը դեմերվեից արդեն սկսել է յուղ բերել ու ինքը օբշի հարուստ աշխատել, ջոգում ես բենզանասոսներ, օբշի բանա ռուլավոյ կալոնկեն կա։ Ինքը սրանց հիվանդությունն է, էլի։ Ստատետի իրանց հիվանդ։ Սրանց հիվանդությունն է, ռուլավոյ կալոնկեն խեղճացել է, ու սենց խեղճացես, ես պահկվել է ամորտիզատորի տակ, ջոգում ես։ Ջոգում ես այդ իրանց հիվանդությունն է։ Աղբետ ջան, դու մի հատ ինձ ասա, բաբշե ինչ-որ պրոբլեմ կար, ինչ է ձեն մեն գալիս էր։ Չէ, ես ուղղակի բերել եմ յուղը փոխենք։ Ոնց յուղը փոխենք։ Հա։ Ախպեր, զատո յուղն է նորմալ, բրատ ջան։ Նա ինչը պետք է փոխենք։ Այս պրոստը չես հասկանում, էլի, տենում ես այս յուղն է, նայ, տենում ես յուղը։ Նա ինչը պետք է փոխենք, այս յուղի կողքի, այս տենում ես, այս յուղի կողքի, այս կողքի մաշնեն պետք է փոխենք։ Ջոգին է իրանց հիվանդությունն է, լավ։ Յուղը մնում է մաշնեն ենք փոխում, բրատ Աշկա փոխենք, իմ այսքան բան բացվել է, փոխենք, բայց ինչքան է այդ։ Քոխաթր։ Արա մերեմ ջան, քոխաթր ցավտան, ես սար գործը 520,000 գագո ջան։ Բայց իմանու գագը չի։ Ալա 500 ջոգում է սախպրճը։ Ուստա ջան, արջ չկա, փողը պրոբլեմ չի, բայց մի տեսակ այդպես հավատը չի գալիս, էլի որ Ոնց տես հավատը չի վիճակը։ գալի, ախպեր էլի բանիկից հետո է հավատը չի գալի։ Ուզում ես մի հատ վաբշե անծանոթ դեմ կանչեմ, վաբշե լրիվ անծանոթ դեմ, քթո մի հատ ինքը ասի իրա ջոգելով իշքան կլինի։ Սուրո։ Հապեր։ Պահեստից մի հատ անծանոթ ղրգի։ Լավ։ Հեսա լրիվ մի հատ անծանոթ դեմ կապեր, նայ, խալխա, նայ, էլը դեպքը։ Բարի օր ձեզ։ Բարի օր ախպեր ջան, բարի օր ախպեր։ Արսեն ախպերս։ Հաճելի ախպեր ջան։ Ինչ է եղել։ Արսեն ջան, հələ մի հատ քո աշկով էս ծախով, հələ նայ վաբշե օբշի իշքան գործ կա մաշնի վրա, իշք կնի։ Ինգեր դասես որ նայում եմ շատ բան կա, էլ ինգեր 520,000 գագո ջան։ Ախպրս անոնս գագո չի։ Հալավ 500,000։ Ախպեր ջոգում ես անծանոթնել է այդ ասում, ցավը տանեմ, ես մաշնեն պետք է մնա, մերսի ցավը տանեմ։ Մաշը նորմալ աշխատում է, մնա որ ինչ։ Ախպերս թո մի օր մնա, կգաս կտենաս որ ոչի բանը չէր աշխատում։ Հետո ախպերս։ Սրա ռուլը պետք է փոխի։ Ռուլը պետք է փոխվի։ Ռուլին ոչ մի բան չի եղել։ Դե ասում էլի փոխեն քանի բան չի եղել։ 100% ախպեր, 100%։ 100%։ Լավ, այսքան բան որ ասես գործ բացվել, ասում եմ կարող է մի անգամից կալոտկեքն է փոխենք, էլի։ Ցավը տանեմ, կալոտկեքը համոզելու բան չի, մեռնեմ սրտիդ։ Կալոտկեն տորմուզի հետ կապված բան է, համոզելու բան չի, հաստատ փոխի։ 100% փոխի, 1,000,000% փոխի ախպեր ջան, 100%։ Այ դա տենցա բերեք մի անգամից կալոտկեքն է։ Հեսա մի հատ բանում նայենք պահեստում սրա կալոտկեքից մնացել է։ Բացվել է այսքան գործ, մի անգամից կալոտկեքն է փոխենք։ Ոնց շիշ բացվա վախ։ Ուստավանիկ բա քեզ չեն խփե։ Ձեռով սենց բայեցի։ Սնես մազոլները ձև չի ծակեն։ Լսի։ Սրանք քեզի խափում են։ Չհավատաս։ Մաշնետ լրիվ նորմալ է։ Սրանք ամբողջովին ուզում են քեզի ամեն փողեր հետ վեկալեն։ Չհավատա։ Ուստավանիկ կարող է դու ես խափում, կարող է իրանք չեն խափում։ Էմի նայի որ ինձի հավատաս ասեմ լսի։ Հեսա գալու են ու ասեն որ մաշնի ձապչաստը չկա պահեստում, պետք է Ճապոնիայի ցակաստան, որ քեզնից փող վեկալեն, բայց այդ մասը կա։ Ախպեր ջան, պայստում նայեցի ցավը տանեմ, աշկիս պրծել այդ զանգ։ Պրծել է, մերնեմ կյանքիդ կարանք զանգենք Ճապոնիա, գետ օրիգինալը կամ իշապատից բացեցի թանկ։ Զատո օրիգինալը կքշես ախպեր։ Ճապոնիա։ Լավ, եթե տենցը զանգենք թող Ճապոնիա։ Հենց եմ ել զանգեմ Ճապոնիա, հենց եմ ել զանգեմ։ Շուն հայ, հիշոց ինձ ապչաշնի հաճու կալուտկեք, հա, շուն։ Աստորեն խափում եք, հա։
Հավատում ես հիմա ինձ։ Ուստավանիկ որ ես։ Ցավը տանեմ, սրանց փող մի դու, քո մաշն է լրիվ նորմալ է։ Абсолютно լրիվ նորմալ է։ Լրիվ նորմալ է, բան չկա անելու վրան։ Ну, ընդ մենակ ռամենա ծռած ես ռամի գործ եմ անում, բեր ես կանը։ Ես քո համար 420,000 գագո։ Բայց իմանում գագո չի ուստավան։ 400։ Ախպեջի, արես վանիկներ։ Արես հո չես խոսած է հետը։ Թե հետը դու խոս։ Ապետի սախի ուղեղը ուտումա տանում է ռամենա դզում, ապե հո չես խոսած է, խափում տանում է սախ կլետերի։ Պրոբլեմ չկա, ասենք ես ձեզ եմ հավատում, փողը պրոբլեմ չի, տամ ինչ պետք է արեք, պրոբլեմ չկա, դուք սկսեք գործը անել։ Всё, դե փողը դու որ սկսենք, ցավը տանեմ։ Ուստա ջան, դուք արեք փողը մի անգամից պապայցը կվերցնեք։ Պապանով է, շատ եմ ճանաչում պապա։ Պապան ձեր շեֆն է, սալոնի տերն է, մի անգամից պապան է կտա փողը, էլի ասենք դու գործ։ Շեֆի տղեն ես։ Հա, արոտ Ցավը տանեմ։ Բա ես էլ ասում եմ մատորնա։ Ախպեր հələ սպասի մի վարքյան նայեմ։ Մերրեմ ջանիդ, մոխրամանն էր լծվե, մոխրամանը թապտամ քշի գնա, ցավը տանեմ, լսի քշի գնա, պապային սիգնալ կտա, պապային սիգնալ կտա։ Շնորհակալություն այսօր այսքանը կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթից։